Այս դասում կներկայացնեն գծին հետևող համակարգերի տվիչի աշխատանքի սկզբունքը և կգրենք օրինակ, որտեղ այդ նույն տվիչը կտարբերակի սև և սպիտակ գույները։ Գծին հետևող համակարգերի տվիչը կազմված է ինֆրակարմիր լույսի ընդունիչից, ֆոտոդիոդից և լուսադիոդից։ Աշխատանքի սկզբունքը կայանում է հետևյալում. Լուսադիոդի արցակած ճառագայթի անդրադարձած մասը մեծ մասամբ կլանվում է ֆոտոդիոդի կողմից, որն էլ գեներացնում է ֆոտոհոսանքը։ Կախված ֆոտոհոսանքի մեծությունից, որն ընդունում է 0-ից 1023 արժեքներ, համակարգի հաշվից սարքը տարբերակում է տվիչի մակերևույթին մոտ գույները։ Կախված միջավայրի պայմաններից, օրինակ լուսավորվածությունից, միևնույն գույնը կարող է ունենալ տարբեր արժեքներ, այդ իսկ պատճառով գույների տարբերակումը սահմանվում է միջակայքերով։ Հետազոտվող մակերևույթի հեռավորությունը տվիչից պետք է լինի 3 մմ, իսկ հետազոտվող գծի հաստությունը 9 մմ։ Գրենք ծրագիրը աղվես միջավայրում, որտեղ անալոգային մուտքից միացված տվիչը կտարբերակի սև և սպիտակ գույները, փոփոխականի միջոցով ցույց տալով գույներին համապատասխանող արժեքներ։ Ցուցադրենք սերոպ սալիկի իրահանգները։ Երբ դրոշը սեղմված է, միացնենք սերոպ սալիկը միացնել սերոպ իրահանգի միջոցով և ստեղծենք փոփոխական, որի միջոցով տվիչները կմիացնենք անալոգային մուտքին և որի միջոցով կստանան գույներին համապատասխանող արժեքներ։ Փոփոխականը կանվանենք գույն տարբերակող տվիչ։ Գույներ տարբերակող համակարգի տվիչը միացնենք անալոգային առաջին մուտքից։ Այնուհետև, եթե կառավարում բաժնից փոփոխականի արժեքը փոքր է 37-ից, ապա ասել սպիտակ գույն։ Օգտագործում ենք փոքր օպերատորը հաշվարկ բաժնից, ավելացնում փոփոխականը, որը փոքր է 37-ից։ Ինչու 37-ից, քանի որ սպիտակ առարկայից տվիչը հաղորդում է 37 արժեք։ Ասել հրահանգը տեսք բաժնից, նշում ենք սպիտակ գույն։ Եթե փոփոխականի արժեքը մեծ է 908-ից, ապա ասել սև գույն։ Եթե կառավարում բաժնից օգտագործում ենք մեծ է օպերատորը հաշվարկ բաժնից, ավելացնում փոփոխականը և նշում 908 արժեք, քանի որ տվիչը սև առարկայից հաղորդում է 908 արժեք։ Ասել հրահանգը տեսք բաժնից, նշում ենք սև գույն։ Հրահանգներին ավելացնում ենք անվերջ հրահանգը, որպեսզի ծրագիրն իրագործվի անընդհատ կերպով։ Եվ իրագործում ենք հրահանգները։ Այն դեպքում, երբ ռոբոտը մոտենա սպիտակ գույնի կամ սև գույնի որևէ առարկայի, որոնց հաղորդած արժեքները համապատասխանաբար փոքր են 37-ից և մեծ 908-ից, ապա կկատարի իրեն հաջորդող հրահանգները, այս դեպքում բեմում ցուցադրելով սպիտակ գույն կամ սև գույն արտահայտությունները։